Այն ինչ կատարվեց մեր ժողովրդի եւ մեր պետության հետ 1 տարի առաջ, պատմական պատահականության թե դրամաբանական զարգացման հետևանքեր։ Սա հարց չէ անցյալի մասին, սա հարց է ապագայի մասին։ Ցավոք, մեր պատերազմների ցանկին առաջին Արցախյան, քառորյա, 44 օրյա ավելացավ նորը 1 օրյա։ Տևողությունը որևէ կերպ չի փոխում լրջությունը։ Պատերազմը պատերազմ է, զոհեր, վիրավորներ, անհայտ կորածներ, գերիներ։ Եթե նույնիսկ պատերազմը տևի 10 րոպե, միևնույն է, պետք է հասկանալ դրա պատճառները, որպեսզի նույնը հաջորդիվ չկրկնվի։ Արդյոք մենք փորձ արել ենք հասկանալ, թե ինչ կատարվեց նոյեմբերի 16-ին։ Արդյոք այս իշխանությունը հասկացել է, թե ինչ կատարվեց, ու դրանից հետո փորձել հանրությանը բացատրել։ Այսօր առավել քան երբևէ անհրաժեշտ է վերլուծել նոյեմբերի 16-ը։ Պետք է լավ հասկանալ, որպիսի կանխենք նման զարգացումներն արդեն Արցախում։ Իսկ 44 օրյա պատերազմից հետո 1 տարին բավարար ժամանակ էր գոնե ձևակերպելու առավել հրատապ հարցերը։ Ցավոք, ներկայիս իշխանությունները չկարողացան դա անել, իսկ չանելը նշանակում էր ժամանակ կորցնել ու էլի պատրաստ չլինել ոչ պատերազմին, ոչ խաղաղությանը։ Հանրային կարծիքի վերջին ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ Արցախում անվտանգությունը դարձել է գոյաբանական խնդիր բնակչության ճնշող մեծամասնության համար։ Եվ հիմնական հարցը ինչ է լինելու 2025 թվականին։ Հրադադարի հայտարարությունը, ինչի արդյունքում տեղակայվեցին խաղապահ ուժերը, կարող է երկարաձգվել յուրաքանչյուր 5 տարին 1։ Սակայն չի կարելի բացառել այն իրողությունը, որ դա կարող է մի օր ավարտվել, քանի որ Ադրբեջանը կարող է պահանջել ռուսներից հեռանալ, կամ որ քիչ հավանական է, Ռուսաստանը կարող է որոշել հետ քաշվել։ Անորոշությունը, որը ցույց է տալիս այս իրավիճակը, լուրջ արգելք կարող է հանդիսանալ անվտանգության և վստահության համար, որի կարիքը Արցախի բնակչությունն ունի հայրենիքը չլքելու, առավել ևս հայրենիք վերադառնալու և այն վերակառուցելու համար։ Արցախի Հանրապետությանն անհրաժեշտ է իշխանություն, որն ունի իրատեսական և առարկայական վերլուծություն իրական տարբերակների ու ռիսկերի վերաբերյալ և մտքերի ընթացքով կիսվի ժողովրդի հետ։ Աններելի է ողջ ժողովրդին պահել անորոշության մեջ, քանզի այն լի է բազում վտանգներով։ Պահանջում ենք իշխանություններից հրապարակել անվտանգությանը և Արցախյան հիմնախնդրին վերաբերվող առաջիկա 4 տարիների իրատեսական ռազմավարություն, որի իրականացման գործընթացից կախված հասարակությունը հնարավորություն կտա այս իշխանություններին կամ շարունակել, կամ դադարեցնել իշխանավարելը։ Շնորհակալություն։